Բարև ձեզ, սկսեմ։ Բարև ձեզ, սխալ ստենդափի երկրորդ էպիզոդն ենք մենք հիմա նկարում եւ մեր առաջին սխալ ստենդափ կոմիկն է դիմավորեք Բոնի։ Բարև ձեզ։ Ես այսօր ուզում եմ խոսեմ այն մարդկանցից, ովքեր երեխեք են ծեծում, շուն են խեղտում, կատուներին գցում են տրուբեքի մեջ, կանանց ծեծում են, պայուսակները գողանում են։ Ես այսօր ուզում եմ խոսեմ այդ մարդկանցից։ Ես այդ մարդկանց մի հարց ունեմ, ու դուք աննասուն չեք։ Շնորհակալություն սխալ ստենդափի համար Բոնիներ։ Մեր հաջորդ սխալ ստենդափ կոմիկներ, շնորհակալություն, դիմավորեք Մհերին։ Բայց ես ինձ մեր ելեմ, ես ուրեմն խոսեմ, որ մարդիկ ասում են արի գնանք տուն, ինչ տուն, դրա համար կարա գնա Ձիարշավարան։ Շնորհակալություն Մհերի, շատ հետաքրքիր սխալ ստենդափը, դիմավորեք Գոր։ Բայց ես Գորն եմ սխալ ստենդափի համար։ Ես չեմ հասկանում այն տատիներին, որ ժամը 2-ից 3-ը ասում են 3-ը եղավ։ Եվ այժմ դիմավորենք մեր հաջորդ սխալ ստենդափ կոմիկին Գիգ։ Բարև ձեզ, իսկ ձեզ հետ երբևէ եղել է, որ դուք գնաք շաուրմայանոց, հարցնեն ինչ շաուրմա եք ուտում, ասեք խոզի, ուտեք վերջացնեք, հետո հիշեք, որ դուք մուսուլման եք ու ինքնասպան լինեք։ Եղել է։ Ամենավերջում ուզում եմ ասեմ, նկատել եք, որ այն մարդիկ, ովքեր ասում են, մի հատ դու ծնգսնեմ, չկան այդ մարդիկ, աշկի սովից մահացել են։ Շնորհակալություն սխալ ստենդափ։ Ինչ ես անում, ախպեր։ Օ՜, կադրում երևացել էսի։ Երևացել էսի կադրում։ Չէ, ախպեր, չի երևում, ախային, ախպեր, բավական չի երևում։ Էսի սպիտակա չի երևում։